Ողջույն, բարիկալուստ համեղը ալիկ, պատրաստում եմ իմ մանկության շոկ մանժեն, հարկավոր է 230 գրամ շոկոլատ, 1 բաժակ շաքարավազ, 3 ձու, 100 գրամ կարակ, 3 ճաշի գթալ կակաո, 1 թեյ գթալ վանիլ, 3 ճաշի գթալ կոնյակ և 1 սուրճի բաժակ մարացրած ընկույս։ Շոկոլատը կարակի հետ հալեցնում ենք ջրային գոլորշու վրա։ Ձվի դեղնուցները առանձնացնում ենք սպիտակուցից, ավելացնում կես շաքարավազը և հարում հարիչով մինչև զանգվածը սպիտակի։ Որից հետո ավելացնում ենք ընկույզը, կոնյակը, կակաոն, վանիլը և շարունակում խառնել։ Ավելացնում ենք նախապես հալեցրած շոկոլադը և կրկին խառնում։ Այնուհետև հարում ենք սպիտակուցը մնացած կես շաքարավազով, մինչև սպիտակուցի խտանալը։ Ավելացնում ենք 4-ից 5 գթալ շոկոլադե զանգվածին, խառնում ենք և ավելացնում սպիտակուցին։ Կրկին խառնում ենք և լցնում մատուցվող բաժակների մեջ։ Տեղափոխում ենք 2-ից 4 ժամով սառցախցիկը և մատուցելուց առաջ վրան լցնում ենք մարացրած ընկույս։ Շոկ մանժեն պատրաստ է, հույսով եմ բաղադրատոմսը օգտակար էր, եթե այո ապա բաժանորդագրվեք իմ ալիքին, մաղթում եմ ձեզ հիանալի տրամադրություն, շուտով կհանդիպենք, առայժմ։